մեր համայնքում միշտ փոփոխություններ լավ է եղել։ Երևի քաղաքի մասշտաբով ամենամաքուր, ամենախախանդ համայնքն է։ Բարեկարգ համայնք է։ Շատ ընտիր, քեզ ասեմ, даже շեֆերը, ջոչերները աշխատում են Դավիթաշեն ապրեն։ Ինչի մարին ուզում, որովհետև իրոք լավ տեղ է։ Կապ չունի, որ այստեղ եմ ապրում ու պլյուս գյուղն եմ ապրում, բնիկ Դավիթաշենցի եմ։ Իսկ գոհ է կառավարության աշխատանքից։ Այսօրվա կառավարության նման կառավարություն ես չեմ տեսել, 71 տարեկան մարդ եմ, շատ դժվար բաներ եմ տեսել այն մյուս կառավարությունների մոտ։ Իսկ այս կառավարությունը իրոք հալալ է։ Եվ ընդդիմադիրների հայտարարություններին ինչպես եք վերաբերում։ Նրանք ամենը մի տուր բոլիկ չան։ Մի տուր, նրանք ուզում են գան քանդեն այս երկիրը։ Ուզում են տանեն այս երեխեքին էլի զոհեն։ Գործ չունես, դու ընդդիմադիրներից գործ չունես բոլիկ չան։ Այս կառավարությունն է իրոք ավտոբուսը բերեց, տրոլեյբուսները բերեց, ասֆալտն արեց, մանկապարտեզը սարքեց, դպրոցները սարքեց, բանակը սարքեց տարիքես։ Բանակը որ մտնում ես ավելի լավ հաց են տալի, քան թե մեր տները։ Էլ ինչ ուզենք, խաղաղությունը ամենակարևորը, որ երեխեքը այս 2 տարին դե մի հատ պատրոն չի կբեն մեր հայ երեխուն։ Այդքան բան կարամ ասեմ, բարի ջան, իրոք շնորհակալ եմ ես այս կառավարությունից, այս համայնքից։ Խնդրեմ ներկայացնեք վերջին տարիներին ձեր համայնքում կատարված տեսանելի փոփոխությունները։ Մեր համայնքում տեսանելի, ամեն ինչ տեսանելի է, ամեն ինչ շատ բարեկարգվեց։ Մարդիկ քայլում են հանգիստ, խաղաղության շունչը զգացվում է, այո, ամենտեղ խաղաղություն։ Մենք պետք է պահպանենք խաղաղությունը, մեր երկրի անկախությունը, մեր երեխաների ապահովությունը, զարգանում է մեր երկիրը։ Ինչի չեն ուզում զարգանա, ինչի են ընդդիմադիրները ոտի կանգնել, որովհետև նրանց դուր չի գալիս, որ հայ ժողովուրդը սկսես լավ ապրի։ Նրանց պետք է, որ հայ ժողովուրդը լաց լինի, հայ մայրերը, տատիկները, ընտանիքները սկան։ Եվ ես համակրում եմ մեր վարչապետին, մեր ներկա իշխանությանը, ես շատ գոհ եմ մեր դիվանագիտությունից։ Եվ խնդրեմ ընդդիմադիրների հայտարարությունները իրենց խոսույթին, հա, անդրադառնաք ձեր վերաբերյալ։ Ես չեմ ուզում ոչ մեկին ոչինչ ասել, բայց ես իրենց փոխարեն ամաչում եմ։ Եթե հայ ղեկավարը չի կարողանում հայերեն խոսել, եթե հայ ղեկավարը հայ չի, եթե հայ ղեկավարը չի կարողանում երկու նախադասություն իրար հետևից ասել, անցնում է արհեստական բանականությանը, դրսում ապրած մարդը, օրինակ դրսում ապրած իմ հարևանը ինչ գիտի, իմ տունը ինչ է կատարվում, ես եմ չէ ղեկավարում իմ տան բոլոր, ես եմ իմ երեխաներին բոլորին հավաքում կամ անջատում, դրա համար ամեն մի տան ղեկավար, ամեն մի տան ապրող հայ պետք է իր երկիրը ղեկավարի եւ ոչ թե թույլ տա ուրիշը գա ղեկավարի, նրանք մեզ համար ուրիշ են, ես իրենց դեմ ոչինչ չունեմ, բայց ուրիշ են նրանք։ Այո, օտար են նրանք։ Հաջողություն մեր վարչապետին, մեր դիվանագիտական խմբին, մեր երիտասարդ տղաներին, որոնք հիացնում են իրենց հայերենով, իրենց ճիշտ խոսելով, իրենց մեկնաբանություններով։ Ես ուղղակի ժամանակս անընդհատ տրամադրում եմ իրենց զրույցները լսելով եւ ուրախանում եմ այդ մեր հաջողության համար։ Առողջապահություն, բարեկարգում, պաշտպանություն, գիտություն, կրթություն, շինարարությունն է, բակերի կառուցումն է։ Գոհ է կառավարության աշխատանքից։ Բա ինչ եմ եք այստեղ որ գործը։ Եվ խնդրեմ անդրադառնաք ընդդիմադիրների հայտարարություններին, իրենց առաջ քաշած թեզերին ոնց եք վերաբերվում։ Իրանց փրկության ճանապարհ են ման գալիս, որոնում։ Չեք հավատում։ Չէ, Թալանաձը հետ բերել են ուզում, էլի, պահել են ուզում։ Որովհետև նպատակը դա է։ Միանշանակ, որ Ռուսաստանը էլ իր ազդեցությունը չկորցնի այստեղ ու իրանց թալանածը մնա ու ինչ էլ վերցրել են էլի հետ բերեն։ Աստված չանի, եթե եկան կես տարում իրանք իրանցը կդզեն։ Հայաստանի գործոն։ Մենք այստեղ մարտական ընկերներով ենք նստած։ 90 թվից, այո, Սասունցի Դավիթ, Սամվել Մարտիրոսյան, հրամանատարներ էր այստեղ։ Մենք բոլորս այդ պատերազմը անցել ենք լրիվ։ Այսա պատրաստում ենք էլի նորից սահմանները։ Ու էլի առեսօր մենք էլի սահմաններ ենք գնում գալիս, բոլորը մեզ գիտեն։ Մենք այնքան գոհ ենք Նիկոլից, իմ տղուս տարիքին է, որ դպրոցներ կառուցեց, մանկապարտեզներ, փողոցներ ասֆալտապատեց,
ճանապարհներ այդ 30 տարվա դրանց քանդած այսքան տարում որ ինքը հասցրեց անի հալել այդ այսքան դժվար Պրիտոմ այդ դիրես այդ գլոբալ միլիարդատերերին որ անգել են իրանց աթոռի հետևից իրանց կաշին փրկելու համար Եվ մեկ էլ միած, քանի որ դուք պատերազմի մասնակից եք, մայիսի 28-ին քանի որ ռազմական շքերթ է լինելու, Ռոբերտ Քոչարյանը այդ մասով մի հայտարարություն է արել եւ ասում է հերթական թոզն են փչելու, իբրև թե բանակի համար ինչ որ բան են անում, ֆրանսիական զենքերն էր քննադատել որպես մասնագետ մարդ, այսինքն պատերազմի մասնակից։ Ուրիշ էլ ինչ կարան ասեն։ Ամեն ինչ պարլամենտում մենք տենում ենք այդ հայտարարությունը։ Որ ասելու բան չունեն, ինչ Զենքերի մասով, հա դուք ավելի լավ կիմանաք։ Այդ զենքերը, որը մենք Ֆրանսիայից ձեռք ենք բերում, դա էլ էր քննադատել։ Ֆրանսիայից էլ, Հնդկաստանից էլ, իմի Շվեյցարիայից, թե որտեղից էլի զենքերա գալիս։ Միանշանակ, այդ պոստերը մենք որ առաջվան էր պոստերը, մենք հետում էր ձեռով քլունգ լապատկով փորում, ծածկում գիշերն էլ այդպես մնում ենք Անդրեևի ու բանը։ Ինչ արել ենք մենք մեր ձեռով ենք արել ստեղից Պագրիշկեկը հավքե տարե խրամատներ մեր ձեռքով ենք սարքել։ Իրանք ժամանակ իրանք ոչ մի բան չեն արել։ Ցանթվին մենք որ իջանք Ղարաբաղ 54 օր մենք մնացել ենք պոստերում եղնիկներ 10-15 տարի առաջ ոնց խրամատները փորած էին այդ ձևի Իսկ հիմա ակնհայտ Ակազատելնի պոստներ 11-րդ պոստը մեր կոտ չադր էին խփե վրան գիտեն դա ու Չալյանի սարկած դոմիկները այդ որսորդական տնագներ էին ոչ թե սալդատների մնալու Գրիշը ծածկած էր շպալներով էր ծածկա Աստված չաներ մի հատ Ռոպեում 10-15 սնարիադ էր ընկնում։ Եվ դուք որպես հրամանատար այսօրվա ձեռք բերած է, բանակաշինության ոլորտում առաջընթացի մասին խնդրեմ խոսել։ Ուրեմն առաջ խաղացում ուրեմն շատ է բոլոր առումներով թե դիրքերի կարգավորման, թե զինատեսակների այդ թարմացման տեսակետով մի խոսքով շատ մեծ գործողություններ աշխատանքներ արվում ուրեմն դա ամբողջ բանը բարելավելու համար Միայն մեր այս այգին որ կա արդեն մի հատ ճկնաղ այգի է որ տեսա զարմացա չնայած մինչև էդ էլ կար բայց բարեփոխումները հստակ են գնում եմ ընկերուստուն վերելակը նոր նկատեցի դա դե մեր շենքը նոր շենքա մերը նոր էր Կառավարության աշխատանքից գոհ եք Իհարկե գոհ եմ շատ գոհ եմ Եվ խնդրեմ անդրադառնաք ընդդիմադիրների հայտարարություններին իրենց առաջ քաշած թեզերին հետևում եք Ես իրանց ուղղակի չեմ կարող լսել, անկարելի է լսել։ Մանավանդ դեմքերը որ տեսնում եմ, ծռմռված դեմք որ տեսնում եմ, ամիջապես դարձնում եմ ուրիշ ալիք։ Դե ինչ ասեմ, թյուրիմացություն է դա, թյուրիմացություն։ Անաչապատումն է շատ ուրախացնում, շատ, բայց էլի կուզեմ որ էլի լինի։ Օրինակ ես մասիվում եմ ապրում, երկրորդ մասիվում։ Այգին նորակառույցը ուրախացնում է, վերջերս են մի ամիս, երկու ամիս է ինչ նոր բացել են։ Ասենք կուզեմ որ այնտեղ ծառատուն կլինի։ Էլ ինչ աշխատանքներ կան, որ տեսանելի են ձեզ համար։ Դե առողջապահության հիմա որ չես գնում, տատիները հերթի կանգնած սպասում են անալիզ, վերջերս անալիզ էի տալի, տատիկների հերթ այնքան մեծ է, 50 րոպե սպասել այնպես որ ուրախալի է, որ մեր տատիկները հիմա իրենց առողջությամբ զբաղվում են։ Կառավարության աշխատանքից գոհ եք։ Գոհ ենք, բայց թողումներ շատ կան, իհարկե լավով եմ ասում, որ դեռ աշխատելու շատ տեղ կա, բայց ընդհանուր գոհ ենք փառքասը, որ ունենք իրանց։ Կացնեք Երևան քաղաքում առհասարակ վերջին տարիներին իրականացված բարեփոխումները, որոնք ձեզ համար տեսանելի են։ Իմ համար բնականաբար տեսանելի են։ Նախ ոլորտային, հա։ Հա, նախ աղբահանությունը շատ լավ է, քան առաջ։ Ասֆալտների պահով կասեմ, ճանապարհների ես ինքս վարորդ եմ, ես բոլորակների մեջ բազմիցս անգամ շեշտել եմ այդ թեմայով, որ Հայաստանի այս ցելիզենցեր մի ժամում կարող ենք անցնել։
Հետո դպրոցների վերանորոգների հետ կապված կարամ ասեմ շատ լավ է, խաղահրապարակները առաջ երեխեքը խաղալու տեղ չունեն, հիմա իմ 3 երեխաները խաղում են բարեկարգված խաղահրապարակներում, մանկապարտեզից վերջացել ենք, բայց գիտեմ, որ մանկապարտեզներում բավականին լավ է։ Եվ խնդրեմ անդրադառնաք ընդդիմադիրների հայտարարություններին, նրանց առաջ քաշած թեզերին։ Առաջին անգամ չի, որ անդրադառնում եմ ընդդիմությանը, ես կոնկրետ անազգաուներով շեշտում եմ ու ես ընդդիմությանը կոնկրետ հարց եմ տալի։ Ընդդիմություն, որ ուզում եք գնանք Ռուսաստան, որ մեկի երեխենական, որ մեկը տա Ռուսաստանում սովորի ավարտե դա մեկ, որ մեկը տա Ռուսաստանում հանգստանում կամ առասարակ գնում բուժման, դա երկու, որ մեկի քշած մեքենաներն են ռուսական, արտասահմանյան են թե եվրոպական։ Ես Երևանում մի տարի եմ ապրում, ինձ որ վերջի տարին ես կարամ ասեմ մինչև 18 թիվը ու 18 թվից հետո։ Դա ոնց որ սև ու սպիտակ։ Ակնհայտ է փոփոխություն։ Անպայման։ Մինչև 18 թիվը ստե չէինք ուզում գայինք Հայաստան։ Փողոցները առանց լույսերի, առանց ճանապարհների, առանց տաքության, աղքատություն, երջանիկ երկիր է դարձել։ Ո՞նց է գնալու։ Թե գնալ գալա գիտեք, դա մի քիչ դժվար հարց է գնալ գալա։ Ես հետ եմ եկել վերջական, բայց հələ արմատներս ընդեմ մնացել են։ Որտե՞ղ։ Ռուսաստանում։ Գոհ եք կառավարության աշխատանքից, այսինքն վերջին տարում ինչ որ տեսել։ Նման բան աշխարհում երևի հազվադեպ երկրներում է կատարվում։ Հիմա հերթ եկել է հասցնել մեր Հայաստանին։ Պետք է պահպանենք, որ այդ փոփոխությունները շարունակվի ու Հայաստանը դառնա այսպիսի շարունակվի երջանիկ այսպիսի երկիր դառնա։ Ընտրող եք, հա, դուք արդեն քաղաքացի։ Ես ստեղի քաղաքացի եմ, հա։ Անպայման ընտրելու եմ, ակտիվ ընտրողներից եմ։ Ցույց տամ իրան, թե գաղտնիք պահեմ։ Էսի ես եմ նկարել, մայքան էլ ֆուտբոլ կան ես եմ արել։ Այնպես որ ես ակտիվ մասնակից եմ ու մի քիչ գրում եմ, բլոգեր եմ։ Հավանիչ տեսանյութ եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար։